Ես Աթոյան Մինասն եմ, եկել եմ Զորավար կոչվելու, եկել եմ պարտք ստանալու իմ հայրենիքին, տրամադրությունս հիանալի է։ Զինակոչիկ Մինաս Աթոյանի զորակոչային բարձր տրամադրությունը հուշում է նաև այն հարցի պատասխանը, թե ինչպես է ծառայելու առաջիկա 2 տարիներին, ինչ կարևորություն ունի բանակը յուրաքանչյուր երիտասարդի կյանքում։ Շատ կարևոր է բանակը, առաջին իսկ հերթին տղամարդ փոփելու համար եւ հայրենիքը պաշտպանելու։ Վերջին պատերազմից հետո իմ կարծիքով ավելի շատ կարևոր է գնալ բանակ։ Բանակը շատ քիչ բան է վերցնում, ընդամենը 2 տարի, սակայն քեզ տալիս է այդ 2 տարվա ընթացքում շատ մեծ փորձ։ Նախքան հավաքակայան մեկնելը բոլորի ու նաև Մինասի անձնական գործն են աչքի անցկացնում, այն ամբողջացնում հայրենիքի ապագա պաշտպանի առողջական վիճակին վերաբերող մի քանի լրացուցիչ հարցերով, որոնց պատասխանը մեկն է. առողջական որևէ գանգատ չունի եւ պատրաստ է զինվորագրվել հայրենիքին։ Մենք բոլորս մեր հայրենիքի պաշտպաններն ենք եւ մենք պետք է գնանք ծառայելու, որովհետեւ եթե մենք չգնանք էլով։ Ես ինձ համար կարևոր չի, թե որտեղ ես կգնամ ծառայելու ու որտեղ էլ որ ծառայեմ, ինձ համար մեկ է, ես լինելու եմ շատ լավ զինվոր, այնպիսի զինվոր, որ ինձանով կհպարտանեն եւ իմ ծնողները եւ հրամանատարները։ Այստեղ է զինակոչիկի անձնական գործը ավարտուն տեսքով տարածքային ստորաբաժանման ղեկավարին է հանձնվում։ Պատրաստ ես ծառայելու։ Այո։ Բաքում արդեն բոլորին քաջածանոց զորակոչային տրամադրությունն է։ Հայրենիքի պաշտպաններին նոր հերթափոխին բանակ են ճանապարհում ազգային 2 պարով, բոլորի շուրթերից հնչող բարի ծառայության մաղթանքով։ Բոլոր մեր տղեկին, ովքեր այդ մեթո երկրին խաղաղություն ունի, իրանք էլ էլ իրանց բարքը տան գան։ Խաղաղություն թող լինի աշխարհին, Հայաստանին։ Համփորձանք կլինեն, ամենակարևորը հարկ մեր բանակի։ Հպարտեմ, որ սենց զինվոր պետք ունենամ։ Իմ ազգը, բոլորն էլ թող հպարտ լինեն։ Ծնողներից ու հարազատներից ոչ պակաս հուզված ու հպարտ են նրանց զավակները, որոնք չնայած բանակային կյանքի մասին դեռևս շատ պատկերացումներ չունեն, բայց պատրաստակամ են պատվով ու նվիրումով ծառայելու հայրենիքին։ Տրամադրությունը շատ բարձր է, տրամադրված։ Գնում եմ բանակ հայրենիքս պաշտպանելու համար։ Գնում եմ բանակ ընդգիտակցությամբ, որ արդեն մեծ վարտականություն կա իմ ուսերին դրած, ճարելու եմ ոնց որ բոլորը պարտորեն։ Զորակոչային օրվա յուրաքանչյուր ակնթարթն իր մեջ է ամփոփում նաև խաղաղության հաստատումը եւ այդ խաղաղության համար հնչող միասնական տերունական աղոթքը։ Զինակոչիկները ստանում են օրնված աղոթագրքերը։ Օրվա խորհուրդն ու բարեմաղթանքներն էլ ամփոփում է զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայության տարածքային ստորաբաժանման ղեկավարը։ Միասնական լինեք իրար հետ։ Ցանկանում եմ ամենալավ բաները ձեզ։ Լավ եղեք, գզորողեք, բոլորի ցանկանում եմ բարի ճանապարհ։ Ծնողներին, հարազատներին ու ընկերներին հրաժեշտ տալու պահն է մոտենում։Զորակոչիկների ավտոբուսը շարժվում է հանրապետական հավաքակայան, որտեղ էլ ընթացակարգն ամփոփող է։ Տղաները ջերմաչափվում են, անցնում եւս մի քանի պարտադիր բուժզննության փուլեր, ստանում անձնական համարներով անվանապիտակները։ Հաջորդիվ մանդատային հանձնաժողով ներկայանալու փուլն է։ Այստեղ հարցեր են տալիս զորակոչիկի ընտանեկան կարգավիճակի մասին, ստուգում գիտելիքները, կրթական մակարդակը։ Այդ ամենի հիման վրա էլ որոշվում է դասակարգման տարբերանշանը։ Մանդատային հանձնաժողովը ինձ հարցեր տրվեց, ստուգեց իմ գիտելիքները եւ ինձ տրվեց այսպիսի նշան՝ 8-ը, որը նշանակում է, որ ես ծառայելու եմ ուսումնատեխնիկական զորամասում։ Թե ով որտեղ կծառայի, պարզ կդառնա քիչ ավելի ուշ։ Մինչև այդ հավաքակայանում զորակոչիկների շատերը շտապում են կիսվել իրենց տրամադրությամբ ու բանակային կյանքի վերաբերյալ պատկերացումներով։ Ամեն հայ տղա էլ պետք է ծառայի, իր պարտքը գնա տակա։ Ու այդքանը հասկանալով գնում եմ ծառայության հայրենիքս պաշտպանելու։ Ամեն ինչ անելու եմ լավ ծառայեմ, հայրենիքիս օգտակար լինեմ, ծառայեմ կամ հասնեմ իմ ընտանիքին։ Մենք պետք է գնանք եւ զարգացնենք մեր բանակը, մեր երկիրը։ Այս օրը կարևոր է նրանով, որ գնում եմ հայրենիքս պաշտպանեմ, մեր բոլորի պարտքն է, որ գնանք մեր հայրենիքին տեր կանգնենք ու պաշտպանենք, որպեսզի մեր մայրերը, քույրերը, եղբայրները կարողանան հանգիստ ապրել։
Մանուկ Մխիյանը ապագա ինժեներ ծրագրավորող է, մասնագիտացած է նաև ռոբոտաշինության բնագավառում։ Համոզված է, իր գիտելիքները ևս ծառայեցնելու է ինպաստ զինված ուժերի։ Ես իմ հնարավորությունների չափով, ինչքան որ կարող եմ, պետք պատրաստակամ եմ օգնել մեր բանակին, որպեսզի մեր բանակը զարգանա։ Մանուկի ու մյուս բոլոր զինակոչիկների համար օրվա սպասված պահն է մեկնարկում։ Զորամասի վիճակահանությունը, որին տարածքային ստորաբաժանումներից ուղիղ տեսակապով հետևում են ծնողները։ Ըստ համապատասխան տարբերանշանների տղաները վիճակահանության թմբուկներից հանում են այն զորամասի համարը, որտեղ անցկացնելու են առաջիկա 2 տարին, ծառայելով Հայաստանի Հանրապետությանը։ Հովանես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։ Արմավիրի զորակոչային համալրման տարածքային ստորաբաժանումում Երուսեռը վերստուգվում է զորակոչիկների անձնական գործերի համալրվածությունը, անցկացվում վերջին բուժզնումը։ Ներսում վերջին ստուգումներն են, դրսում ուզումունքը։ Տղաներին բանակ ճանապարհելու են եկել ծնողները, ազգականներն ու ընկերները։ Յուրաքանչյուրն իր պատգամն ունի, լինեն ընկերասեր ու սրտացավ, բարով գնան, պատվով վերադառնան։ Ուրախ ճանապարհ։ Գույցան մեր տղեկներն, մեր բալեկներն էլի բարովեցան, բարով կան։ Ես ուրախ եմ, հպարտ եմ, որ այսօր իմ թոռնիկին ճանապարհում եմ բանակ։ Առաջի տղասը ցանկանում եմ խաղաղ ծառայություն բոլոր զինվորների համար, բարով գնան, բարով վերադառնան իրենց ծնողներին։ Ունեմ 4 աղջիկ, 1 տղա, եկել եմ այսօր իմ միակ տղուն ճանապարհելու ծառայության։ Ինչ սրտով ճանապարհում։ Մեծ ուրախությունն է, որ ունեմ զինվոր, ունեմ հայրենիքս պաշտպանող։ Շարունակելով խոսքը, Սայաթը նկատում է, հպարտ է, որ անցած 18 տարիների ընթացքում զավակին է փոխանցել ամենաթանկ ու նվիրական զգացումը, որն իր սրտում պիտի կրի հայրենիքի պաշտպանի կոչումը ստանձնած յուրաքանչյուր քաղաքացի։ Իրա մեջ մենք դաստիարակել ենք հայրենասիրությունը, որը այսօր ամենակարևոր բանն է մեր կյանքում։ Մարդ պետք է սիրի իրեն հայրենիքը, պաշտպանի իրեն հայրենիքը։ Այդ օրը բանակ էր զորակոչվում նաև Հակոբը, Ռուսաստանում ծնված և հասակառած զորակոչիկը վերջին 4 տարիներին բնակվել է Գերմանիայում։ Այդուհանդերձ վճռել է վերադարձել է Հայաստան, տեր կանգնելու երկրին, որտեղից որ ծնունդ են առնում իր արմատները։ Իմ որոշումներ զմեկայ, ծառայի, պարտկստայ, չիտեմ փոքրցել, գիտեի, որ պետք է գամ ծառայեմ, փոքրցելը ցանկությունը կար։ Ինքը միշտ էլ ասում էր, որ ես պետք է ծառայեմ։ Վերջ, այս 20 թվի պատերազմին ասել, բախ, ես ընդեղեղն էի, ես ընդելին էի, էլի։ Որդուն բանակ ճանապարհելու առթով հույզերից անմասն չմնաց նաև բուժման պատճառով Գերմանիայում գտնվող Հակոբի հայրը, որը տեսակապի միջոցով իր բարեմախնակները փոխանցեց ժամեր անց հայկական բանակի շարքեր համալրող զավակին։ Մի հուզվի, խոսա, ինչ որ քի խոսաս։ Ցանկանում եմ բարի ծառայություն, թող մեր երկրին խաղաղություն ունենի, թող բարով ծառայի բոլոր մեր զինվորները, թող այդ բարով ծառայեն այդ կան։ Ամենակարևորը համալա բոլոր Արմավիրի զորակոչային տարածքային ստորաբաժանումում ձևավորված ավանդույթ է, նախքան կենտրոնական հավաքակայան ուղևորվելը, զինակոչիկները այցելում են Սարդարապատ ու Շամալիր, ծաղիկներ խոնարհում Արցախյան առաջին պատերազմի նահատակ զինվորների շիրիմներին, միասնաբար արտասանում տերունական աղոթքը։ Այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից, ամեն։ Հիշարժան այդ օրը միջոցառմանը ներկա էին մարզի ղեկավար կազմն ու ուժային կառույցների ներկայացուցիչները, որոնք տղաներին մաղթեցին բարի և արգասաբեր ծառայություն։ Ավելացնեմ, որ ձեր կյանքի թերևս ամենաիմաստալի տարիներն են սպասվում, այս ընթացքում կունենաք դժվարություններ, կհաղթահարեք դժվարությունները ու հաղթանակով կհաղթահարեք դժվարությունները, դրանից հետո դուք լիարժեք պատրաստ կլինեք կյանքին։ Մեկ դար առաջ Սարդարապատում պատմությունը մեկ անգամ ևս վկայեց։ Մեր տեսակի դավանանքի ու մշակույթի հարատևության միակ միջոցը հզոր բանակն է, հավաքական ուժը, որի հիմքում այն համալրելու պատրաստ հայրենանվեր տղաներն են։ Պարտանում եմ, որ զգում եմ, որ այսօրվանից արդեն զինվոր եմ, երկրի պաշտպանող։ Նա պետք է գնա, որտեղ պետք է գնա, հայը պետք է ծառայի իր հայրենիքին։ Ոնց ասեմ, ծառայում եմ հայրենիքիս ու պետք է ծառայի իր հայրենիքի համար։ Առանց դրա խաղաղություն չի լինի։ Մենք սաղսել բդետանք, որ մեր երկիրը պաշտպանենք, որ մեր ծնողներն էլ, մեր աղբերներն էլ խաղաղ ապրեն։ Շուտով եկավ հրաժեշտի պահը։ Ամեն կողմից լսվում են վերջին հորդորներն ու մաղթանքները, լինեն աչալուրջ ու պատրաստական,
պատվով ծառայեն, պարքով վերադառնան հայրենի օջախներ։ Ներսես Իվանյան, Վոլոդյա Տերաստազատրյան, Զինուշ